Բանը հիմա մենք խնդիր ունենք կոնկրետ կատեգորիայի հետ, որ պետք է բոլորը ծառայեն մեր հայկական բանակում, թե այն կատեգորիայի հետ, որ ովքեր չեն ծառայում, նրանք չեն կարող նույնքան օգուտ տալ հայրենիքի, ինչքան որ բանակում ծառայող ցանկացած ինքն։ Այսինքն ուզում եմ ասել, որ մենք դիտարկում ենք, որ գիտության մեջ հնարավոր է այնպիսի գործունեություն, որ մարդ տվյալ գիտնականը տա այնքան օգուտ իր հայրենիքին, ինչքան որ ինքն է տալիս ԱՄՆ-ից։ Բայց այս օրենքը դրա դեմ է կամ մերժում է, դա ինչպես ինչպես է մերժում, այնքանով է մերժում, որ անգամային մարդիկ, որոնք որ կարող են մինչակ օգուտ տալ, մենք նրանց ամեն դեպքում տանում ենք ոչ թե շարքային, այլ սպայական, այսինքն ամեն դեպքում մեծ ծառայում ենք անում։ Իսկ ինչի՞ պետք է ճշտել, ի՞նչ պրինցիպով պետք է ճշտել։ Ո՞վ ասել, որ եթե չծառայի գիտնական կդառնա, եթե ծառայի չի դառնա։ Եթե մենք չենք ընդհատել, ես ուտում եմ թողեք հայկը խոսա, հա, որտեղ այդ հարցերը որ դուք ասում եք, դուք եք խայսմատիկ անալիզն եք դատողը դիտեք։ Ազդեցություն եք brainstorm-ը, երբ որ լինում է, երբ որ քննադատություն ունեք, brainstorm-ը կարդում եք։ Թողեք թող հայկի մեջ քարտակի, հա, մոտ շաբաթ առաջ մեր նախաձեռնող խմբից երկու հոգի ասեմ, որ հանդիպեցինք օրինապեսն է, եւ նա գիսեց մեր մտահոգությունը, որ այն մարդիկ, որոնք որ տաղանդավոր են եւ կարող են այնքան օգուտ տալ, ինչքան եւ նա ֆիքսեց այդ կետը, որ այն մարդիկ, ովքեր որ այնքան օգուտ կտան, ինչքան որ բանակի զինվոր են, նրանց պետք է տրվի տարգետում եւ տալ հնարավորություն, որպեսզի նրանք ինքնա դրսևորեն, քանի որ տարգետում հատկացվում է ոչ միայն սովորողներին, այլ նաեւ մարզիկներին։ Հիմա մարզիկների պարագայում տարգետում տրվում է եւ որոշակի հաջողությունների դեպքում նրանք նույնպես ազատվում են ծառայությունից։ Իսկ եթե այստեղ մենք խոսք ունենք, խոսքը վերաբերում է հասարակության, ամբողջ հասարակությանը, երբ որ բոլորը պետք է ծառայեն անկախ իրենց հաջողություններից, ապա ինչու այստեղ մենք ունենք բացառությունների կոլեկտիվ։ Շատ, ինչպես կարող եմ ձեզ դիմել։ Հայկ իմանը։ Հայկ ջան, դու որտեղ ես սովորում։ Երևան։ Որպես պատմության ֆակուլտետ։ Շատ լավ։ Ինչ որ դու ասում ես, արի փորձենք կառավարության որոշման տեսքով ձևակերպել։ Դու ասում ես այն տաղանդավոր մարդը, որը կարող ավելի շատ օգուտ տա, չէ՞, եւ նախարարի խոսքի մեջ ասում է, մենք իրականում այդ ռեսուրսը շատ ու շատ ունենք, մենք անձնավորված պրակտիկայում մեր իրենի չափերից ելնելով գիտենք, եկեք ձևակերպենք, ո՞նց որոշենք այդ մարդը։ Այ ի՞նչ հայտանիշով որոշենք, որ ինքը դա է։ Այ 1000 հոգի նստացեն, ձևակերպեք հայտանիշները, ինչպես ենք որոշել։ Վեր վերջը վերջով տարեկետումը ասում է, եթե A, B, C, D, E կետերին բավարարում է տարեկետում, եթե չէ, ապա S ալտերնատիվան, S ալտերնատիվան, S ալտերնատիվան։ Մենք որ կորոնաբեծանի հետ հանդիպեցինք, նա էլ համաձայնեց, որ սպորտի բնագավառում կան հստակ չափանիշներ, եւ այդ չափանիշների հիման վրա կառավարությունը հատուկ որոշում տալիս է տարեկետում կամ ազատում է նրանց ծառայությունից։ Եվ նա համաձայնվեց եւ կիսեց այդ կարծիքը, որ նույն օրինաչափությամբ կարելի է վերաբերում նաեւ գիտությանը եւ ինչ որ չափանիշներ գծել, որը ապահովելու դեպքում նույն վերաբերում։ Բայց հայկ, այդ նույն բանը ես ասել եմ ազգային ժողովում ամբիոնից, ասել եմ, որ գիտության ոլորտում կան այնպիսի հայտանիշներ, ինչպիսիք են միջազգային օլիմպիադաներ, երիտասարդական ուսանողական ամսագրեր, սիմպոզիումներ ուսանողական, դա համադրելի է սպորտում այն հայտանիշների հետ, որոնք ևս կառավարության որոշումով ոչ թե օրենքով սահմանված են, ընդ որում սահմանված են այդ նույն իմ ջանքի կոնտեքստում սահմանափակել նրանց, ովքեր ուղղակի ուզում են այդ քողի տակ չծառայեն, ռեալ արդյունքով որոշ սպորտսմենների տալ արտոնություն, որոշը որն է, աշխարհ, Եվրոպա, օլիմպիադա, առաջինից չորրորդ տեղ 4 տարով։ 4 տարում կրկնում է արդյունքը, նորից է տալիս։ Չի կրկնում, զորակոչվում է բանակ։ Գիտնականի հետ մի քիչ ավելի բարդ է, վստահ եմ հասկանում եք, որովհետև ի տարբերություն սպորտմենի գիտնական ներազդեցության չափը սանտիմետրով, արագությամբ եւ այլն դժվար է չափը։ Չափում ես երկարատև ներազդեցություն։ Բայց դա չի նշանակում, որ անհնար է։ Դրա համար եմ ես ասում, մենք իհարկե պետք է դրա մեխանիզմը ներդնենք։ Ավելին, մենք արդեն այդ մեխանիզմը ներդնում ենք։ Հիմա նայեք, ամենահարակ զարգացող գիտության ոլորտը մեր մոտ IT-ն է։ Մենք IT-ով որ երրորդ զորակոչն է, մրցույթ են, չէ՞, հասկացնում։
ու այն տղաները, որոնք ունեն ներուժ ու իրականում կարան ազդեցություն թողնեն, շատ թափանցիկ, ՊՆ-ն այդտեղ համարյա ասելիք չունի, մասնավոր ընկերություններ այդ ոլորտի, բուհեր այդ ոլորտի, գիտական հաստատություններ նստում են, մեզ տալիս են ցուցակ, ասում են, «Էս դիմաց 100 հոգուց, էս 7-ը շատ ուժեղ են, էս 30-ը ուժեղ են, էս 40-ը կարան զորամասում կապի գծի վրա նստեն ինչ որ օգուտ տան»։ Մենք էլ ես դրանք բաշխում ենք այդ ռեսուրսը։ Հիմա պարզ է, որ ամեն գիտություն չի, որտեղ նույն ձևի ներազդեցություն կարա ուղիղ լինի, հա։ Օրինակ պատմագիտության մեջ ես իրոք կարծում եմ, որ շատ բացառիկ դեպք պետք է լինի, երբ որ մարդը կարա պատմագիտության տեսակետից 19 տարեկանում, 20 տարեկանում շատ ավելի մեծ ներազդեցություն թողնի երկրի համար, քան ասենք իր մասնակցությունը պաշտպանության գործին։ Բայց դա չի նշանակում, որ ինքը չի կարա, ասենք թե պետության հաշվին սովորի, հետո պետության հաշվին ծառայելու ընթացքում ստանա աշխատավարձ ու այդ ծառայության ընթացքում շարունակի իր գիտությունը, որտեղ որպես ինքը երեկոյան տուն է գալի, ինքը ունի գրադարանից օգտվելու հնարավորություն, եթե ինքը ռապկում է ծառայել, ասենք այն գիտություններն են, որոնք տեխնիկական են, բան ինքը նաև Երևանում է, այսինքն դա նշանակում է համալսարաններից օգտվել, հեռահար կրթություն, ես չգիտեմ այնտեղ երեկոյան ուսուցում, այդ ամեն ինչը կա։ Գիտեք ինչն է վատ, որ այս ամեն ինչի մասին մենք խոսել ենք։ Եթե ես այդ թեմաներին անդրադարձած չլնեի, ամենատարբեր ֆորմատներում ու լուսաբանվող, ես կասեի, կարողա տեղ չեմ հասցրել խոսքս։ Բայց իրականում խոսել ենք ու իրոք պատրաստ ենք, մեր նպատակը մեկն է, նորից եմ ասում, իմ, սենց ասեմ, էլի ոնց եք դուք կարծում, երբ որ ես օրենքի նախագիծը բերում էի, ես չէի հասկանում, որ լիքը մարդու ինքը խանգարող օրենք է։ Բայց ես նաև հասկանում եմ, որ ինքը բազմաթիվ մարդկան շատ օգնող օրենք է։ Այն մարդուն, որը կրկնուսույցի շանս չունի ու անվճար ընդունվելու տարբերակ չունի, հետևաբար տարկետումից օգտվելու տարբերակ չունի, այն մարդուն, որը ընդունվել է ֆակուլտետ, որտեղ տարկետում այդքան էլ նախատեսված չի, եւ բազմաթիվ այլ դեպքեր։ Հասկանում եք, մենք տարկետման իրավունքը կապել ենք անձին, ոչ թե բուհին, ոչ թե թողել ենք կրթության նախարարությունը կառավարության միջոցով ասի, այսքան տեղ ստեղ էր, այս տարի լավ գիտական լինելու է 20 հոգի, այսինչ մասնագիտությամբ, իսկ մյուս տարի 10 հոգի, այսինչ բան, չի կարա դա ընդունի, չէ՞։ Մենք ասում ենք, մենք տարկետումը տալիս ենք քաղաքացուն, ինքը այդ տարկետման ընթացքում աճում է, եթե ինքը 4 տարում ապացուցում է, որ ինքը գիտական ներուժ ունի, ինքը կարողանում է իր գիտության արդյունավետ ծառայի իր ներդրումը բերի, ինքը չի ապացուցում, դա ինքը բարձրագույն կրթությունով գնում է որպես ծառայելու ազնիվ, իրոք ազնիվ, իհարկե պատասխան։ Ուրեմն մենք այստեղ տարբերություն ենք տեսնում, դուք նշեցիք, որ սպորտի մեջ ներդրված չափանիշների հետ համադրել է ենթադրենք միջազգային օլիմպիադաների հարթություններին գիտության ոլորտում, եւ այստեղ մի դեպքում մարզիկները ամբողջովին ազատվում են ծառայությունից, իսկ մյուս դեպքում գիտության մեջ նրանք չեն ազատվում, այլ գնում են սպայական ծառայության, այստեղ մի թե տարբերություն։ Մեծ տարբերություն կա, որովհետեւ մարզիկը պարտավոր է այդ ընթացքում մարզվի կրկնի իր արդյունքը, գիտնականը պարտավոր է այդ ընթացքում իր գիտությունը ներդնի երկրի պաշտպանողական բարձրացմանը։ Ես մի բան ի սկզբանե ասացի ու հիմա կարող եմ տակը ստորագրել, ես չեմ ընդունում, որ կա քաղաքացի, որը պետք է երկրի պաշտպանության գործին չմասնակցի, ես դա ի սկզբանե չեմ ընդունում, ես համարում դա սխալ։ Մենք էլ չենք։ Շատ լավ, ես առաջարկում եմ 4 տարբերակ։ Պաշտպանություն միայն սահուն կարող է լսվալ լինելը չէ, եթե իհարկե չի, նաև ռազմարդյունաբերական պետական համալիրում նոր զինատեսակ մշակելն է, նաև ասենք, եթե շատ բացառիկ պատմաբան է, ռազմական պատմության այնպիսի ուսումնասիրությունն է, որը օգնում է այսօր բանակը կառուցել այլ ավելի արդյունավետ, բայց դա բացառիկ դեպքեր է, ու մի մոռացեք, ամենաբացառիկի համար կա կառավարության որոշման հնարավորություն, այսինքն անհատին կառավարության որոշումով ազատել առհասարակ, եթե այդ ապագա Վիկտոր Համբարձումյանն է ու դա ակնհայտ է իր 19 տարեկանում կամ 20-ում։